Եվ աստված ասաց եղիցի լույս և լույս եղավ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ցայգ մարզային հեռուստաընկերության եթերում եղիցի լույս հոգևոր հաղորդաշարն է, որը եթեր է հեռարձակվում Շիրակի թեմի առաջնորդարանի հովանավորությամբ։ Տաղավարում իմ հյուրն է Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորտեր Միքայել եպիսկոպոս Աջապահյանը, աստված օգնական սրբազան հայր։ Սրբազան հայր, օրեր առաջ նշվեց երկրաշարժի 27-րդ տարելիցը, անմեղ զոհերի հիշատակության օրն էր։ Գյումրին մինչ երկրաշարժն ու Գյումրին մինչ այսօր, ինչի միջով անցավ Գյումրին և ով է այսօր գյումրեցին։ Շատ բարդ հարցիկ տալիս։ Այնպես է ստացվել, որ հաստորին այս պահով երկրաշարժը իմ կյանքը բաժանել է երկու գրեթե հավասար մասերի, 25 տարեկան է, երբ որ երկրաշարժը եղավ, անցել է 27 տարի։ Եվ բնականաբար լեցուն կյանք եմ ունեցել մինչև երկրաշարժ, և նաև երկրաշարժից հետո Գյումրիի նկատի ունեմ։ Շատ լավ բնականաբար հիշում եմ իմ մանկության քաղաքը, պատանեկության քաղաքը, երիտասարդության որոշակի շրջանի քաղաքը և նաև հետ։ Ավելորդ է ասել, որ այլևս մեր մանկության և պատանեկության քաղաքը չկա, և երբեք էլ չի լինի, և երբեք էլ հետ չի գա։ Բայց հիմա նոր Գյումրին է ստեղծվում, կառուցվում, շենանում, որքան էլ որ այդ շենացման ընթացքից և արագությունից գոհ չեն, բայց այնուամենայնիվ առաջ ենք գնում, ոչ թե հետ։ Անշուշտ որոշակի ուղղություններով նաև հետ ընթաց կա, ասենք բնակչության աճի հետ կապված, բնականաբար այս բոլոր 27 տարիներին բնակչությունը ոչ թե աճել է, այլ պակասել է ցավոք։ Այս մնացած առումներով առաջ ընթաց կա և նկատվում է, և նամանավանդ այն երիտասարդությունը, որ 27 տարեկան է կամ դրանից ներքև, կամ մի քիչ էլ դրանից վերև, ովքեր որ երկրաշարժը չեն հիշում, չեն տեսել և ասված տա, որ երբեք էլ չտեսնեն, նրանք ստեղծում են արդեն նոր Գյումրին։ Եվ ես նայում եմ իրենց հայացքների մեջ, և իրենց հայացքների մեջ այն վիշտը, այն թախիծը, որ կա ավակ սերնդի մոտ, հասկանալի պատճառներով իրենց մոտ չկա, և դա ուրախալի է։ Եվ նրանք այդ բերից ձերպազատված, այդ երկրաշարժյան բերից ձերպազատված, պիտի կարծում են, որ երբ որ ավելի հասունանան, պիտի ստեղծեն շատ ավելի լավ Գյումրի, և մենք պետք է ուրախանանք այդ նոր Գյումրիով, և իվերջո երկրաշարժի հիշատակները ծրարենք մեր հիշողությունների և ենթագիտակցության խորքերում։ Այն ինչ, որ ապրված է, երբեք չի մոռացվի։ Այն ինչ, որ մեր ժառանգության, մեր կենսագրության մաս է կազմել ցավոք, երբեք չի մոռացվի։ Մոռանալու խոսք չի կարող լինել, և բացարձակ անհնարին է դա, բայց առաջ նայել, ապագային նայել, լավատես լինել, տոկուն լինել և շարունակել ընթացքը այս հատվածի վրա հայրենիքի, բոլորի սպարտականությունն է, պարտքն է, և այդ իմաստով ինչ էլ որ լինեն դժգոհությունները և դժվարությունները, պիտի քայլենք առաջ, և հիմնականում տեսնում են, որ առաջ քայլողներ կան, թեև անշուշտ հետ գնացողներ էլ կան, բայց առաջ քայլողներ էլ կան, և երևի թե մենք հասել ենք այն կրիտիկական պահին, երբ որ արդեն պիտի կշերկը դեպի փոխվի, և աստված տա, որ կշերկի նեժարը փոխվի դեպի ուրեմն լավատեսություն և ոչ թե դեպի հորետեսություն։ Այդ իմաստով ամեն երկրաշարժի տարելից մեզ անշուշտ վերադարձնում է հիշատակներին, հիշողություններին, բայց և մի տեսակ խթան է հաղորդում, որպեսի մենք մեր հետագա կյանքը ճիշտ կազմակերպենք,
Եվ մեր սիրելի քաղաքը ավելի զորացնենք, ավելի շենացնենք, ավելի բարեկարգ դարձնենք, ավելի ժպիտով դարձնենք։ Հաջորդ հարցը հենց դրան էր վերաբերում, հատկապես երբ արտասահմանից են վերադառնում մարդիկ, հայերը գնահատական են տալիս, որ Գյումրին տխուր քաղաք է։ Դուք կիսում եք այդ կարծիքը և ձեր տեսակետը ինչպիսին է, տխրությունը հենց ԵՀԵՏ երկրաշարժան Գյումրիի հետ է կապված, թե այլ պատճառներ էլ կա։ Գյումրին տխուր չէ, նայած թե մարդը երբ է այցելում, գիտեք, երբ եղանակային որ պայմաններում, որ պահին, հիմա ասենք այսօր էլ, երբ որ ձմեռային օրեր են լինում, չէ, ասենք, երբ որ մառախուղ է, մթամած է, ինչ իմանամ, արևը քիչ է փայլում, մռայլ է երևում քաղաքը, ցանկացած քաղաքը այդպիսի պահի, երբ որ ուրեմն այցելես, մռայլ տպավորություն կթողնի։ Բայց Գյումրին տխուր քաղաք չէ, Գյումրին տխրության պահեր ունենում է, ասենք լինում են օրեր, երբ որ իրոք Գյումրին այդ տպավորությունն է թողնում, բայց Գյումրին մնայուն կերպով այդ տխուր քաղաքը չէ, և ընդհակառակը, հակառակ ամեն ինչին, Գյումրին մնում է ուրախ քաղաք, Գյումրիում զվարտախոսությունը կա, կատակաբանությունը կա, նույնիսկ դժվարությունները կատակով հաղթելու տրամադրությունը կա, նայած թե մարդը ինչ հայացքով է նայում Գյումրիին, և ուրեմն կարելի է տեսնել մթամած պատկերը, կարելի է տեսնել լուսավոր պատկերը, նայած թե որի վրա ես շեշտադրում անում։ Ես հետևաբար այդ ախտորոշմանը կողմնակից չեմ, որ Գյումրին տխուր քաղաք է, բայց անշուշտ որ Գյումրիում կան տխուր երևույթներ և շատ կան, անշուշտ այս ծանր վիճակը, սոցիալական, ուրեմն բնակարանազուրկ վիճակը որոշ մեծ թվով ընտանիքների և այլն կարելի այս թիվը թվարկումը շարունակել, տխուր երևույթներ շատ կան, բայց դրանով հանդերձ քաղաքը ուրախ քաղաք է, և մարդիկ ուրախ մարդիկ են, զվարթ մարդիկ են, և դժվարությունները զվարթությամբ հաղթահարող մարդիկ են։ Ես բազմաթիվ անգամներ այս տարիների ընթացքում ասել եմ, որ Աստված մի արասե, որ որևիցե մի ուրիշ քաղաքի բաժինը գնի նման արհավիրք, բայց ոչ մի ուրիշ քաղաք չէր կարողանա այսպես հաղթահարել, ինչպես Գյումրին հաղթահարեց։ Ուրիշ քաղաքները ես վստահ չեմ, որ կարողանային ոտքի կանգնել, բայց այս քաղաքը ոտքի է կանգնում հակառակ բոլոր դժվարություններին, հակառակ մինչև այսօր էլ որոշակի լքվածության աստիճանի, հակառակ չհասկացվածության, հակառակ Գյումրիի նկատմամբ ճիշտ և որոշիչ վերաբերմունքի բացակայության։ Քաղաքը մնում է կենդանի քաղաք, զվարթ քաղաք, և այդ բնակչության պակասելն էլ վերջիվերջո իր անշուշտ բացասական հետքը թողնում է, բայց չի կարողանում ազդել ընդհանուր տրամադրության վրա, որովհետև Գյումրին զվարթախոս է եղել, երբ որ ընդամենը 30,000 բնակչություն է ունեցել, ուրեմն ավելի քիչ էլ է եղել և զվարթախոս է եղել, և հետևաբար այս բնակչության պակասումը ինչ-որ միտեղ պիտի կանգնի, վստահենք, հուսով ենք, որ ինչ-որ միտեղ պիտի կանգնի և հետո պիտի սկսի ավելանալ, և այդ ավելացման մեջ նաև պետք է ամբողջական լավատեսությունը վերականգնվի, այն որ արդեն քաղաքը շարունակում է իր երթը դեպի հավիտենություն, դեպի ապագա, և շարունակում է իր ասելիքը ունենալ, այսօր էլ Գյումրին ասելիք ունի և անելիք ունի և վճռական խոսք ունի ամենուրեք, ամեն ասպարեզում։ Իսկ բնակչության պակասել է որակական փոփոխությունների արդյոք չի հանգեցնի։ Անշուշտ որակական փոփոխությունների կհանգեցնի, չէ՞ որ դա մեր արյունն է, մեր գենն է, մեր շնորհքն է, որ տարտղտվում է այստեղ և այնտեղ, չէ՞։ Այդ մարդիկ այստեղ մնալով պետք է որակ հաղորդեին, ոչ միայն քանակ, այլ նաև որակ պիտի հաղորդեին, նրանց միջից պետք է ծնվեին բանաստեղծներ, դերասաններ, մտավորականներ, սպորտսմեններ, ինչ իմանամ, քանդակագործներ, նկարիչներ, չէ՞։ Եվ էլի գծնվեն, բայց գծնվեն այլ և այլ վայրերում, և միայն հիշողությամբ կասեն, որ ծնողներս գյումրեցին էին, գյումրեցի էին, կամ պապս տատս գյումրեցի էին, անշուշտ որակի վրա ազդելու է, բայց որակի վրա ազդելու է քանակական իմաստով դարձյալ, այսինքն որակը դարձյալ մնում
բայց որակի այդ տեսակարար կշիրն է պակասիլ, որովհետև այն քիչն էլ, որ մնացել է Գյումրիում, այդ քիչից էլ են հանճարներ ծնվելու, կարող մարդիկ ծնվելու, որակավոր մարդիկ ծնվելու, վստահաբար, բայց ավելի քիչ տեսակարար կշիրով։ Սրպազան հայր, մեկ բացիկ, մեկ բնակարան նախաձեռնությունը արդեն երրորդ տարին է, որ մեկնարկել է, երկուսը արդեն հաջողությամբ իրենց ավարտին հասել են, երրորդը ո՞ր փուլում է գտնվում։ Երրորդը արդեն ավարտական փուլում է և կարծում եմ, որ այս մի քանի օրվա մեջ կամփոփվի, անհրաժեշտ գումարը կհավաքվի, մի քանի որոշակի գումար դեռ չէր հավաքվել, գուցեև արդեն հավաքվել է, ես այս պահին տեղյակ չեմ, բայց առաջիկա շաբաթվա մեջ արդեն նախատեսված է բնակարանի հանձնումը, և երրորդ անգամ լինելով մեր երիտասարդները իրենց սեփական նախաձեռնությամբ, իրենց ջանքով, ճիկով, իրենց վազվզոցով, այս կամ այն դուրը թագելով, այս կամ այն մարդուն կամ հաստատությանը խնդրելով, կարողացան հավաքել նաև այս տարի անհրաժեշտ գումարը, և այս տարի նույնպես իրենք արդեն ընտրել են մի քանի ընտանիքներ, երևի ես առաջիկա շաբաթվա մեջ վերջնական կորոշենք, թե այն ընտանիքներից ով կստանա այդ բնակարանը, և երրորդ անգամ լինելով մեր երիտասարդները հաջողություն կարձանագրեն։ Ասեմ, որ որքան էլ, որ այս տարին դժվար տարի եղավ բոլոր իմաստներով, տնտեսական և ֆինանսական իմաստով, բոլոր առումներով դժվար տարի եղավ սա քաղաքի համար, բայց այս ծրագիրը արդեն ունի որոշակի վստահություն, և մեր երիտասարդները ձեռք են բերել որոշակի վստահություն, եկեղեցին էլ բնականաբար վստահելի հաստատություն է արդեն Գյումրիում, և կարծում ենք, որ այս ծրագիրը այս տարի ևս հաջողություն կարձանագրի։ Սա անշուշտ ամպագորգոշ ծրագիր չի, այս սա չի, միտված չէ, որ ինչ-որ մի սոցիալական ծրագիր ենք սրանով լուծում, չէ, հարյուրավոր ընտանիքներ կան կարիքի մեջ, մենք ընդամենը մեկ ընտանիքի ենք հասնում տարվա մեջ մեկ անգամ, բայց գոնե երիտասարդներ այդ խանդավառությունն են ապրում բարի գործ կատարած լինելու և բարի մի բան անելու և ինչ-որ մեկին կարիքավորին օգնելու և օժանդակած լինելու, այլապես ոչ երիտասարդները, ոչ էլ եկեղեցին հավակնություն չունի լուծելու բնակարանաշինության կամ բնակարաններով ապահովման խնդիրը, դա մեր ուժերից բնականաբար վեր բան է, ոչ թե փոքր չափով վեր, այլ անսահման վեր բան է, որովհետև դրա համար կապիտալ ներդրումներ են պետք և պետական ծրագիր է պետք, եկեղեցին, եթե կարողանար նման ծրագիր իրականացնել, վաղուց իրականացրած կլիներ, բայց եկեղեցին իր վերքերը բուժելով է զբաղված, և երևի դեռ մի 30-40 տարի պետք պիտի լինի, որպեսզի 70 տարվա հասցված վնասը մենք կարողանանք հետ բերել։ Սրպազան հայր, այսօրվա գյումրեցի երիտասարդը որքանով է նախաձեռնող, և արդյոք կան նրանց մեջ այսօր այնպիսի մի բան, որը դուք չունեիք ձեր երիտասարդ տարիներին և կուզենայիք ունենալ։ Շարժիչ ուժի մասին է խոսքը։ Ես միշտ գոհ եմ եղել այսօրվա երիտասարդությունից, և եթե դժգոհություն էլ ունեցել եմ, հենց իրենց ասել եմ, և հենց իրենց էլ քննադատական իմ խոսքը հնչեցրել եմ, և իրենց մղել եմ ավելի աշխուժության և նախաձեռնության, ասեմ, որ տարիներ առաջ, 16-17 տարի առաջ, երիտասարդությունը շատ ավելի թմրած էր այս քաղաքում, բայց վերջին շրջանում գնալով աշխուժանում է, և շատ կարող երիտասարդներ ունենք, շատ աշխուժ երիտասարդներ ունենք, շատ տեսիլքով երիտասարդներ ունենք, որոնք գաղափար ունեն, տեսիլք ունեն, տեսլական ունեն, միայն առօրյա ինչ-որ իրենց ճղճիմ հարցերը լուծելու հետևից չեն, այլ քաղաքի համար գլոբալ խնդիրներ լուծելու ցանկություն ունեն, և նաև կարողություն ունեն, ուղղակի պետք է հասունանան, հասնի ժամանակը, որպեսզի կարողանան իրենց այդ տեսլականը իրացնել։ Որոշակի իմաստով ես միշտ ասել եմ, այո, մեր ժամանակվա երիտասարդությունը շատ ավելի տգար էր, քան այսօրվա երիտասարդությունը, տգար էր որոշակի օբյեկտիվ պատճառներով, մենք մեծացել ենք սահմանափակումների մեջ, ուրեմն մենք պետք է լինեինք կամ կոմիրիտական, կամ կոմիրիտմության կողմից արհամարված, երրորդ ճանապարհ չկար, իսկ այսօր ճանապարհները բազմազան են,
Երիտասարդներ կան, որ կուսակցական տարբեր կուսակցությունների մեջ են իրենց իրացնում, փորձում իրացնել, զանազան հասարակական կազմակերպությունների մեջ են իրացնում, ուսումնական հաստատություններում են իրացնում, եկեղեցում են իրացնում, իսկ ասպարեզները այսօր շատ բազմազան են։ Մեր ժամանակ ասպարեզ չկար, կոմերին միություն էր, կամ այնտեղ էիր, կամ այնտեղ չէիր։ Եվ կոմերին միությունում եղած երիտասարդություններ որոշակի սահմանափակումների, որոշակի կաշկանդումների մեջ էր, այս ամենը պիտի անես, եթե նույնիսկ հավատում ես կամ չես հավատում, ընդունում ես կամ չես ընդունում, պիտի ձևացնես, թե հավատում ես, անես, իսկ եթե դրսում ես, հա, ուրեմն գոնե չպիտի խանգարես, որպեսզի ժողովրդի թշնամի չդառնաս կոմերին միության արազներին, եւ ուրեմն մեր ժամանակի երիտասարդությունը այդ իմաստով կաշկանդումների մեջ էր։ Հենց օրինակ եկեղեցական իմաստով լուրջ կաշկանդումներ կային։ Եկեղեցի գնալը ոչ միայն չէր խրախուսվում, այլ ընդհակառակ արգելվում էր, բախարակվում էր, հանրային պարսավանքի էր ենթարկվում, որովհետև ինչպես կարելի է երիտասարդը եկեղեցի գնա այն ժամանակ, փոխանակ ուրեմն կոմերին միության անդամ լինելու, իսկ առավել ևս, եթե կոմերին միության անդամը գնար եկեղեցի, շատ ավելի մեծ ողբերգություն էր։ Ուրեմն այս կաշկանդումները կային, եւ մենք մեր ժամանակի երիտասարդներս չենք կարողացել իրականացնել շատ ծրագրեր, ինչ որ կուզենային, կամ չենք էլ ունեցել այդ ծրագրերը, որովհետեւ մտածելու ազատություն անգամ չկար։ Որովհետեւ մանկուց մեր մտածողությունը կաշկանդվում էր որոշակի պարունակների մեջ, որ պետք է մտածես միայն այս ուղությամբ, կոմունիզմի կառուցելու ուղությամբ պետք է, թե ոչ ոք չէր հավատում կոմունիզմի կառուցմանը, բայց պիտի բոլորս ձևացնեինք, որ նվիրված են կոմունիզմի կառուցմանը։ Այսօրվա երիտասարդությունը շատ ավելի լավն է, շատ ավելի ազատ է, այդ ազատությունը դեռ մանավանդ Գյումրի երիտասարդությունը սանձարձակության չի վերածվել, և հուսանք, որ այդ ազատությունը սանձարձակության չի վերածվի, որովհետև մենք էլ այդ ուղությամբ աշխատում ենք, և բանամանավանդ այն ամենաակտիվ երիտասարդությունը, որ եկեղեցու հովանուտակ է, այսօր քաղաքի ամենաակտիվ երիտասարդության 90%-ը մեր երիտասարդներն են, այն 10%-ն էլ են մերը, բայց ավելի քիչ են շփվում եկեղեցական արարողություններին կամ եկեղեցական որևէ պաշտամունքային արարողությունների, բայց նրանք էլ են մերը, այսինքն երիտասարդությունը մերն է։ Բայց կա գաղափարախոսություն, որը նրանց համախմբում է։ Գաղափարախոսությունը դա հայրենասիրությունն է, գոնե մեր երիտասարդության հայրենասիրությունն է և աստվածասիրությունն է։ Ես այս բոլոր տարիների ընթացքում, 17 տարիների ընթացքում, հա, այս բոլոր եկող երիտասարդության մեջ փորձել եմ ամրացնել այս երկու կարևորագույն գաղափարները՝ աստվածասիրություն և հայրենասիրություն։ Այս երկու սյուները եթե կան, մնացած բոլորը կողքից օժանդակող բաներ են։ Ուրեմն հայ մարդու գլխավոր հատկանիշը պետք է լինի աստվածասիրությունը և հայրենասիրությունը, անմնացորդ նվիրում հոգևոր հայրենիքին, որ հայ առաքելական եկեղեցին է, անմնացորդ նվիրում նյութական հայրենիքին, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունն է, և վաղը կարող է ավելի մեծ լինել։ Եվ գոնե մեր երիտասարդների մեջ, որոնք ասենք մեր ազդեցության ոլորտում են, այսպես ասենք, ուրեմն նրանց գաղափարախոսությունը հենց այս երկու հիմքերի վրա է։ Սրբազան հայր, շաբաթօրը անիթաղամասում հենց Հակոբ Մծբնա եկեղեցում ձեր ձեռամբ մատուցվեց պատարագ։ Վերջին անգամ երբ էիք այնտեղ պատարագել և ինչի առիթով էր։ Դե 2-3 տարին մեկ ես Սուրբ Հակոբի տոնին պատարագում եմ, արտառոց երևույթ չի, երևի այս բոլոր 13 տարիների ընթացքում, որովհետև 2002-ին է բացվել Սուրբ Հակոբ եկեղեցին և 13 տարի է արդեն լիաժեք գործում է, այս 13 տարիների ընթացքում երևի 4-5 անգամ պատարակած կլինեմ, նամանավանդ Սուրբ Հակոբի տոնին։ Սուրբ Հակոբի տոնը միշտ դեկտեմբերի մեջ է լինում, դեկտեմբերի 15-ին մոտակա շաբաթօրն է լինում, ուրեմն այս տարի դեկտեմբերի 12-ին եղավ, և դա համարվում է այդ եկեղեցու ուխտի օրը,
Եվ հետևաբար բոլոր ժողովուրդը հրավիրվում է այդ օրը Սուրբ Հակոբի եկեղեցի, եւ ուրեմն այս տարի էլ ժողովուրդը եկավ բավական մեծ խմբով, պատարակեցինք, քարոզեցինք եկեղեցու տոնակատարությունը, կատարեցինք Սուրբ Հակոբի բարեխոսությունը, խնդրեցինք, որից հետո ներքևում նաեւ մշակութային ծրագիր եղավ Սուրբ Հակոբ եկեղեցու երիտասարդների եւ երեխաների ուժերով. Բայց մի կարևոր բաց կա, որը այս բոլոր տարիների ընթացքում չենք կարողացել լրացնել. Ցավոք, մեր ժողովրդի մոտ վերացել է այսպես ուխտագնացության գնալու, ուխտի օրը պատարակի գնալու եւ այդ օրը նաեւ մատաղորդություն կազմակերպելու սովորություն։ Ժամանակին, երբ որ մենք երիտասարդ էինք կամ պատանի էինք, ժողովրդի մոտ որոդեր այն հին սերունդը կար, նախահեղափոխական։ Այդ նախահեղափոխական սերունդը շատ լավ գիտեր այդ բաները, հա, եկեղեցու ուխտի օրերը, եւ եկեղեցու ուխտի օրերը ուրեմն տասնյակ մատաղներ էին կատարվում։ Եվ ամբողջ ժողովուրդը, որ եկեղեցի էր գալիս, այդ մատաղից բաժանվում էր, հենց եկեղեցու մոտ։ Հենց եկեղեցու մոտ էփվում էր, հենց եկեղեցու մոտ բաժանվում էր։ Դա իր բացասական կողմներ ուներ, դրական կողմներ ուներ։ Բացասական կողմն ուներ, մի քիչ խառնաշփոթություն էր ստեղծում, բայց դրական կողմներ ուներ, որ վերջիվերջո պատարակի հին հնավանդ սովորությունը եղել է միշտ պատարակից հետո սիրո ճաշը։ Եվ միասնական անծանոթները նույնիսկ միասնական ինչ որ միասին մի պատարհած ճաշակելը։ Եվ ուրեմն հնում, որ նամա ես Մանուկի երիտասարդ պատանի օրինակ 7 ֆերկի տոնին էլ, Սուրբ Աստվածածնի տոնին, լեփլեցուն մատաղներ էին լինում։ Մնացած օրերին էլ էին լինում, բայց առավել ևս Սուրբ Աստվածածնի տոնին։ Եվ մնացած, շատ հազվադեպ, այսինքն շատ փոքր եկեղեցիներ կային այն ժամանակ, մատների վրա կարող էր հաշվել գործող եկեղեցիների թիվը սովետական Հայաստանում, բայց բոլոր եկեղեցիների մոտ այդպես մատաղորդություն լինում էր։ Հետո, երբ որ փոխվեց, հասարակարգը փոխվեց, սերունդն էլ փոխվեց։ Եվ այս նոր սերունդը, ցավոք, մադաղը վերածել է զուտ անձնական խրախճանքի։ Հասկանում եք։ Այսօր գրեթե բոլորը մադաղանում են, բոլորը մադաղանելու սովորություն ունեն, բայց բոլորը աղավաղել են մադաղի հասկացողությունը։ Դարձրել են դա անդանեկան խրախճանք։ Ընդանեկան խրախճանքից, հա լավ, մի 7 տուն ուղարկել եմ, չէ՞, կամ լավ, ծերանոցին ուղարկել եմ, որբանոցին ուղարկել եմ, մենք էլ տնեցիներով նստանք, կերանք խմեցինք, բայց եկեղեցու ուխտի օրը անհրաժեշտ է, որպեսի մատաղորդություն լինի, այդ եկեղեցու մոտ մատաղորդնվի և մատաղը բաժանվի։ Դա է, որ առ այսօր չենք կարողանում և չենք կարողացել անել, ինչու չգիտեմ, ինչ-որ մի կախարդական փայտիկ է պետք երևի։ Երբ որ ես նոր էի եկել, առաջի 4-5 տարին շարունակ ես ինքս մատաղորդություն էի կազմակերպում, որպեսզի ժողովուրդը սովորի, այսինքն ինչ-որ մեկը սովորի, որ հնարավոր է մատաղորդություն, և հաջորդ տարի ինքը կատարի այդ մատաղորդություն, իր կողմից, իր մեղքերի թողության և իր ննջեցելոց հոգու խաղաղության համար։ Այդպես արել եմ և ամենափրկիչում մատաղորդություն, և Սուրբ Նշան եկեղեցում, և Սուրբ Յոթվերքում, և Սուրբ Գրիգոր Լուսավորիչում, և Սուրբ Հակոբում, առաջին տարիները, որ բացվեցին Սուրբ Հակոբում, Սուրբ Հրիպսիմե Մատրանը, ինքս եկեղեցին իր միջոցներով, հա, մատաղորդություն է կազմակերպել ժողովրդի մեջ արթնացնելու համար այդ մատաղի հասկացողություն ուխտի օրը։ Ցավոք չեղավ, ես դատարեցրեցի, որովհետև տեսա, որ ուրեմն միացող չկա, մի տեսակ, հա, այս գաղափարը վերցնող չկա, այս գաղափարը յուրացնող չկա, և այս գաղափարը իրականացնող չկա, ես դատարեցրեցի, որովհետև տեսա, որ ընդհակառակը իրենց մոտ այն պատկերացումն է լինում, որ սա արդեն դառնում է եկեղեցու պարտականությունը, որ այդ օրը եկեղեցին պետք է մատաղ բաժանի, բայց այդպես չէ։ Եկեղեցին այդ օրը գնում է մեղքերի թողության համար պատարակ է մատուցում, աղոտք է մատուցում, բարեխոսություն է մատուցում, մնացած բոլոր հարցերը լուծում է եկեղեցու, բայց այդ օրը ժողովրդին մատաղ բաժանելու համար պետք են լինեն անհատներ, որոնք հասկանան անվանդ օրինակի մար Հակոբ անունով անձնավորություններ։ Սուրբ Հակոբի տոնին
հագոբ անունով ազնվորություններ ինչքան կան այս քաղաքում։ Բոլորը պետք է եկեղեցում լինեն եւ մեծահարուստ զանգվածը հագոբների, չէ՞, վստահաբար գոնե քաղաքում կլինի մի 10 հագոբ, որ բարեկեցիկ լինի։ Ուրեմն այդ 10 հագոբները բարեկեցիկ պետք է մատանբաժանեն մնացած ժողովրդին։ Նույնը վերաբերում է մնացած տոներին։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի տոնին ինչքան Գրիգոր անունով մարդիկ կան։ Նրանք էլ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում պետք է ուրեմն մատաղ բաժանեն, բայց պարտադիր չի, որ միայն, ես ուղղակի օրինակ եմ տալիս, որ ասենք առաջին հերթին Սուրբ Նշան եկեղեցու ուխտի օրը, ասենք խաչիկները, չէ, խաչատուրները, նշանները, ովքեր որ այդ անունն են կրում, խաչի նշանն են արկ, խաչի անունն են կրում, նրանք պետք է ուրեմն այդ խանդավառությունը ունենան, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս մի թերությունն է, որ առ այսօր չեն կարողացել շտկել։ Չէ, մենք տալ չենք սիրում։ Ոչ թե մենք տալ չենք սիրում, մենք մադաղի հասկացողությունը մեզ մոտ խաթարված է։ Եսպես ասացի, մադաղը հասկանում ենք ընտանեկան խրախճանք։ Այնինչ մադաղը ընտանեկան խրախճանք չէ, բնավ։ Այսինքն չտանք մենք անծանոթին, միայն մենք մեր մերձավորներով հավաքվենք։ Այդպես են անում հիմա։ Ես ասում եմ, որ այդպես չպետք է լինի։ Բայց հիմա այդպես է լինում։ Առաջ բերում էին մադաղ հենց 7 վերքի մոտ էփում էին, 7 վերքի մոտ էլ բաժանում էին, գող ու շնորհակալ Աստծուց հեռանում էին։ Իրենց տուն չէին էլ տանում։ Մեծ սերունդը շատ լավ կարող է հիշել, այն մեծ սերունդը իմ տարիքին եւ ինձանից բարձր, ովքեր որ գոնե եկեղեցու մոտ կիրագյորով անցել են 7 վերքի մոտով, իրենք հիշում են, որ այդպիսի կիրագի չկար, հասկանում ես, որ մադաղ չեփվեր 7 վերքի մոտ։ Եվ ամեն մարդ բերում էր, ովքեր որ տարվա մեջ մի անգամ մադաղ էին խոստացի, բերում էին այդտեղ, էփում էին, այդտեղում էլ բաժանում էին, ովքեր անցորդներին, եկեղեցի եկողներին, չեկողներին, դրսի մուրացկաններին, չմուրացկաններին, բաժանում էին, գոհ շնորհակալ երջանին գնում էին։ Այսօր դարել է ընտանեկան խրախճանք։ Շատ-շատ բերեն ոչխարի մի 3 պտույտ պտտածնեն, հա, եկեղեցու շուրջը ու տանեն խրախճանքի։ Իսկ եկեղեցու ուխտի օրը ընդհանրապես պետք է մադաղորդության բազմություն լինի։ Այնքան պետք է մադաղորդնվի, որ գիտես, նույնիսկ ավելանա չպակասի։ Հասկանում եք։ Սա զուտ, ես ասում եմ, ազգային մշակութային իմաստով, սա մշակույթ է նաև։ Եվ այդ մշակութային շերտը այսօր ոչնչացված, վերացված է։ Միասնական հաց ուտելու, չէ, անծանոթներով, որ այդ օրը հավաքվել ենք Սուրբ Հագոբի եկեղեցու շուրջը, մեկ էլ մի Սուրբ Հագոբին յա հանդիպենք իրար, յա չենք հանդիպի, չէ՞, մեկը որ գյուղից է եկել, ես իմ մեկը մի գյուղից է եկել, այդ օրը հանդիպել ենք, միմյանց հետ հաց ենք կիսել, մադաղ ենք կիսել, Աստուն փառք ենք տվել, Աստուն գողություն ենք տվել, մեր մնջեցելուց համար ողորմի ենք ասել և գնացել ենք տուն։ Սա այս կարևոր ատրիբուտը մշակութային այսօր չկա։ Հարց ուտել չուտելու մասին չէ, այդ եկողները ոչ մեկն է սոված չմնացին, գնացին իրենց տուն, մի բան կերան, բայց կորչել է մշակութային այդ կարևորագույն շերտը ուխտի օր հասկացողության եւ ուխտագնացության, որ այսինքն ամեն եկեղեցու ուխտի օրը պետք է անպայմանորեն ինչ որ մեկը, ոչ թե մեկը, այլ տասնյակներ, բայց գոնե ինչ որ մեկը պիտի ասի, այսօրը մատաղ անեմ, եւ առավել եւս այդ անունը կրող մարդիկ։ Ես Սուրբ Հովհանեսի պարագային որքան է, միշտ այդ դժգոհությունը հայտնել եմ, որ քաղաքի կեսը Հովհանես է, հա, բայց Սուրբ Հովհանեսի տոնին Հովհանես չես տեսնում եկեղեցում, որովհետև ըստ իրենց հասկացողության ոչ թե իրենք Սուրբ Հովհանեսի անունն են կրում, այլ իրենց պապի անունն են կրում, հասկանում եք, բայց իրենց պապի անունը որովհետև Սուրբ Հովհանեսի անունն է, եվ ցանկացած այսօր երեխայի հարցնում ես, քանուն ինչի Հովհանես, պապիս անունն է, չի ասում Սուրբ Հովհանեսի անունն է, պապիս անունն է, բայց պապի անունը չի, Սուրբ Հովհանեսի անունն է, եւ ուրեմն Սուրբ Հովհանեսը, որ 4 տոն ունի տարվա մեջ, այդ 4 տոնորերից գոնե մի օրը պետք է արժևորես եւ գնաս Սուրբ Հովհանեսին, ուրեմն գողություն հայտնես, բարեխոսությունը հայցես, եւ նաեւ դա արդահայտվի նաեւ մադաղով։ Եկեղեցու դրանը պետք է մադաղ բաժանվի, սա կարևոր հատկանիշ էր, որ ժամանակին կար եւ այսօր չկա, եւ ես ցավում եմ, որ այսօր չկա։ Սրբազան հայր, ի՞նչ է սրբերի բարեխոսությունը։ Իսկ ի՞նչ է կամենում, որ լինի։
Սուրբերը իրենք երկնքի արքայության մեջ են եւ մնայուն Աստծո ներկայության մեջ են։ Ինչ է սուրբի բարեխոսությունը։ Մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք։ Չէ՞։ Եվ դրա համար, երբ որ մենք աղոթում ենք, սրբի միջնորդությունն ենք հայցում, սրբի բարեխոսությունն ենք հայցում, որպեսզի սուրբը մեր աղոթքների միացնի իր աղոթքները։ Ուրեմն բարեխոսություն ասածը ոմանք շատ այսպես տրիվիալ են հասկանում, հասկանում են այսպես առօրյա, այսինքն միջնորդ։ Գիտես, այս քաղաքապետի մոտ եմ ուզում մտնել, գնամ ինչ-որ միջնորդ գտնեմ, որ բարեխոսի ինձ։ Սա առօրյական կյանքի հասկացողությունն է։ Երկնքի մեջ այդ մոտեցումը չի։ Երկնքի մեջ մենք խնդրում ենք, որպեսզի սուրբը մեր աղոթքները միացնի, մեր աղոթներին միացնի իր աղոթքները։ Եվ եթե իր աղոթները միանում են մեր աղոթներին, բնականաբար Աստուն ավելի շուտ են հասնում եւ Աստված ավելի լսելի է, Աստու համար ավելի լսելի են դառնում։ Որովհետեւ այդ մարդիկ իրենց սրբությամբ Աստուց շատ ավելի ընդունելի են, քան մենք։ Եվ սրբերը իրենց այդ հնարավորությունը լիուլի օգտագործում են։ Դրա համար եկեղեցին այդ սրբերի հասկացողությունը ունի եւ սրբերի բարեխոսության հասկացողությունը ունի, որովհետեւ լեփլեցուն իրադարձություններ կան, լեփլեցուն փաստեր կան վկայող, որ այսինքն այսիշ մարդը դիմել է այսին սուրբի բարեխոսության եւ բուժվել է մահացու հիվանդությունից, ոտքի է կանգնել եւ այլն եւ այլն։ Հետեւաբար սրբի բարեխոսությունը այդ է, երբ որ իրեն, որ ինքը թակավորության մեջ է, երկնքի արքայության մեջ է, մասնագից ես դարձնում քո աղոթքին եւ դրանով քո աղոթքը զորանում է։ Եթե դու միայն քո տգար աղոթն ես մատուցում եւ մեղավոր, ավելի տգար է։ Բայց մեր բոլոր աղոթքներն են լսելի։ Անշուշտ Աստծո համար բոլորն են լսելի են, բայց բոլորն են ընդունելի։ Եթե դրա համար ասում եք, երբ որ ինչու ենք ասում հայր մեր աղոթքի մեջ եւ շարունակում, ասում է, որպեսի պարտավոր ենք ունենալ հոր նմանությունը։ Եթե հոր նմանությունը չունենք, մեզ գլսի նա, ում նմանությունը ունենք։ Եթե մենք սատանայի նմանություն ունենք եւ ասում ենք հայր մեր, չէ՞, ուրեմն Աստված չէ, Աստուն չէ, որ գնում է մեր բաղձանքը, որովհետեւ մենք նրա նմանությունը չունենք, այլ մյուսի։ Ուրեմն եթե մենք մեղքերի մեջ շաղախված ենք եւ այդ մեղքերի մեջ շաղախված լինելով էլ այդ մեղքերից ձեր ազատվելու ցանկությունը չունենք, ուրեմն մեզ գլսի մի ուրիշը։ Այն չի, որ Աստված հնարավորություն չունի լսելու։ Աստված լսում է մեր մտքի շարժումներն է լսում, ոչ միայն մեր բարբարը, չէ՞։ Մեր մտածումներն էլ է լսում, բայց լսել չի նշանակում ընդունել եւ կատարել դրան։ Բայց երբ որ մեր մտածումներին, մեր ցանկություններին, մեր աղոթներին միանում է սրբերի բազմությունը, ասենք Սուրբ Հագոպիտոնին, հրավիրում ենք Սուրբ Հագոպին, որ իր կյանքի օրոք հրաշագործություններ արեց եւ հրաշագործություններ ամպագաս եղան իր, ուրեմն, գահակալության օրոք։ Եթե ինքը իր մարմնական վիճակում հրաշագործություններ արեց, այսօր երկնքի արքայությունում որքան առավել կարող է մեզ օգտակար լինել։ Վերջիվերջո աղոթքով կատարեց այդ հրաշագործությունները, այլապես ինքը աչպարար չէր, որ աչպարարության բանն էր, աղոթքով կատարեց այն հրաշագործություններ, որոնք կատարեց։ Եվ այսօր երկնքի թակավորության մեջ, երկնքի արքայության մեջ որքան առավել կարող է մեզ օգտակար լինել իր աղոթքներով։ Դրա համար Սուրբ Հագոպիտոնին գնում ենք եւ խնդրում ենք, ասում ենք, մեր տգար աղոթներին մասնագից եղիր, ներկա եղիր, օգնիր, բարեխոսիր, որովհետեւ մենք մարդկային լեզվամտածությամբ ենք վերջ-վերջո արդահայտում, եւ դա արդահայտվում է բարեխոսություն տերմինով։ Բայց բարեխոսությունը չի արդարադրվում այնպես, ինչպես աշխարհում որևիցե մեկը մեկի համար բարեխոս։ Սրբազան հայր, Սուրբ Յոթվերք եկեղեցում նոր սրբապատկեր է բերվել, ինչ սրբապատկեր է դա։ Այո, նոր սրբապատկեր է, բայց չի բերվել Յոթվերքում մնալու համար, դա ապրիլի 23-ին Եղեռնի Զոհերի սրբադասման օր օծված սրբապատկերն է, որտեղ պատկերված են Եղեռնի նահատակները եւ Վեապար հայրապետի ուրեմն տնորինությամբ այդ սրբապատկերը պետք է այս, ուրեմն, առաջիկա ամիսների մեջ շրջի ողջ Հայաստանը։ Առաջին ամիսներին եղավ Մայրաթոռում, հետո տեղափոխվեց Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի,
Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց դեպի Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցի, և հիմա եկել է հանգրվանելու որոշակի ժամանակահատված առնվազն մեկ ամիս Սուրբ Յոթվերք եկեղեցում, առաջնորդանիստ եկեղեցում, որից հետո էլ թերևս կտեղափոխվի Վանաձոր։ Եվ ուրեմն այս մեկ ամսվա կամ ավելի կամ պակաս ընթացքում մեր ժողովուրդ հնարավորություն պիտի ունենա համբուրելու այդ սրբապատկերը և, ինչպես նոր խոսում էինք, եղեռնի մեր նահատակած, ոչ թե ողորմի ասելու, այլ իրենց այդ սրբացված նահատակների բարեխոսությունը խնդրելու։ Եվ նաև սրբապատկերը, որ ոծված է, արդեն հրաշագործ զորություն պետք է ունենա և ունի, բայց այդ հրաշագործ զորությունը պետք է բազմապատկվի մեր և ձեր աղոթներով։ Եր մեր և ձեր երկրպակություններով, որ մենք նաև մեր աղոտքներով այդ բազմապատկենք այդ սրբապատկերի հրաշագործ ունակություն։ Եվ հետևաբար մեր ժողովրդին հրավիրում ենք այս բոլոր օրերին, առաջիկա օրերին, առաջիկա մեկ ամսվա ընթացքում, հա, Յոթվերք եկեղեցի մտնելիս անտարբեր չգտնվել այդ սրբապատկերի նկատմամբ, եղեռնի մեր նահատակած սրբապատկերի նկատմամբ, մոդենալ, համբուրել, բայց առանց ներկած շրտունքներով, կանայք, համբուրել, բարեխոսությունը հայցել և ուրախանալ այդ երկնքում մեր բարեխոսների թվի ավելացմամբ։ Սրբազան, արդյոք ճիշտ է տանը սրբապատկերներ ունենալը և ճիշտ են վարվում այն մարդիկ, ովքեր պատահական խանութներից կարող են ձեռք բերել սրբապատկեր և առանց եկեղեցում օրհնելու կամ մոծելու տանը ունենալ դրանք։ Որևիցե խնդիր չկա, որևիցե մի սրբապատկեր տանը դրվելիք անհրաժեշտ չէ, որ եկեղեցին օրհնի, առավելևս օծված չեն կարող լինել, օծված լինում են միայն եկեղեցի ու սրբապատկերները, որևիցե մի խնդիր չկա, որովհետև մարդ ուզում է մի անկյուն ունենալ, որտեղ կարող է աղոթել, և քանի որ մենք մարդկային տգար մարմնի մեջ ուզում ենք պատկեր, ուրեմն այդ պատկերի հնարավորությունը արգելված չէ, բայց մեր ժողովրդի մոտ դա մի քիչ ծռված, աղավաղված, ինչպես ամեն բան։ Ուրեմն շատ հաճախ տեսնում ես խառնի խուռն անտարամաբանական լցված ինչ-որ սրբապատկերների մի կույտ, ոչ մի տարամաբանական գիծ չունի, ոչ մի տարամաբանական դասավորություն չունի, երբեմն այդ սրբապատկերի մեջ տեսնում ես ընդհանրապես ոչ քրիստոնյական պատկերներ։ Եվ ուստի և այս հարցը կանոնակարգելու խնդիր կա, և բայց ահա որ դժվար է։ Եվ մեր ժողովրդի մի զգալի մասն էլ այդ սրբապատկերները դարձրել են, այսպես ասած, դամավոյ սուրբ։ Ինձ ուզում էի դա հարցնել, արդյոք մի քանի սրբապատկեր ունենալով մատուռի տպավորություն չի ստեղծվում։ Դե դրա համար ոչ մի անհրաժեշտություն չկա մի քանի սրբապատկեր ունենալու, մի սրբապատկերը բավարար է, հա։ Բայց եթե նույնիսկ մի քանի սրբապատկեր ունես, այդ չի նշանակում տանը սուրբ ունենալ։ Մեր ժողովուրդը, չգիտես, ինչ-որ մի բան հնարել է, հա, և չգիտեմ, քանի առաջնորդ պետք են, որ փոխեն այս մոտեցումը, այսինքն տանը սուրբ ունենք, ուրեմն տանը սրբապատկեր ունենալ այլ բան է, սուրբ ունենալ այլ բան է, տանը սուրբ ոչ մեկը չունի, հասկանու՞մ եք, դե սուրբը ինքն ընդհանրապես մարդ է լինում, ով մահացել է, և իմ մահով նահատակությամբ կամ իր խոստովանությամբ կամ իր վկայությամբ սրբացել է։ Կենդանի սուրբեր շատ քիչ կան, այսօր վստահաբար չկան էլ, հետևաբար ինչ է նշանակում տանը սուրբ ունեմ։ Տանը որևից է մեկը սուրբ ունենալ չի կարող, սրբապատկեր ունենալ ամեն մարդ կարող է, ամեն մարդ կարող է տանը սրբապատկեր ունենալ, բայց սուրբ ունենալու հնարավորություն ոչ մեկը չունի, առավել ևս այդ սրբապատկերների անկյունը, կրապաշտության անկյուն վերածելու իրավունք ոչ մեկը չունի։ Մեր ժողովուրդը մի քիչ գնում է դեպի կրապաշտություն, այս 1700 տարվա քրիստոնյա է, բայց դեռ կրապաշտությունը չի ձեռք ազատվել։ Եվ երբ որ մենք նույնիսկ այս բանը ասում ենք, շատերի մոտ չի հասկացվում, չի ընկալվում, ինչպես նույնը վերաբերում է այդ մատուրներին, չէ, այսպես կոչված մատուրների կարծիքով, որ ինչպես որ դա չի ընկալվում, այնպես էլ սա չի ընկալվում, ես դեռ չեմ հանդիպել մեկին, որ հասկանա, թե ես ինչ եմ ասում, հասկանու՞մ ես, չեմ հանդիպել մեկին, որին կարողանամ հոդաբաշ ձևով, բառով, բառակապակցությամբ բացադրել, թե ինչ եմ իրենից ակնկալում և ինչ եմ ասում, գլուխները շարժում են, տմտմ պասնում են,
կարծես թե մի բան հասկացան ու ոչինչ հասկացած հեռանում են։ Ուրեմն տանը սրբապատկեր ունենալը սուրբ ունենալ չէ։ Հետո պարզվում այդ սուրբը արգելում է իրեն շարժել, արգելում է իրեն տեղավաշ, մի խոսքով ղեկավարում է ամբողջ այդ տան գործընթացը։ Հրաշագործ հատկությունները։ Ամբողջ տան գործընթացն է որոշում, մստելելն է որոշում, քնելը զարթնելն է որոշում, հասկանում ես, սենյակի դիրքն ու տարողությունն է որոշում։ Եթե ամեն մեկը, հասկանում ես, իր սուրբը ունի եւ իր սրբապատկերն ունի կամ իր կրոնը ունի, այլ հայարակելական եկեղեցին ինչի համար է։ Այսինքն հայերակելական եկեղեցվո գոյությունն է անիմաստ։ Եթե ամեն մեկը իր անգյունում, հասկանում ես, այդ իր աստծո փնդրտուկը պիտի ունենա եւ գտնի։ Եվ այդ տների մեծամասնությամբ մգրված մարդ անգամ չկա։ Երեխաները մեծանում են, անկնունք, հասնում են չափահաս անկնունք, բայց իրենք սուրբ ունեն։ Ինչ է նշանակում սուրբ ունեցողը, այսպես ասած, սուրբի կյանք կունենա։ Ոչ թե հարբեցողի կյանք կունենա, ոչ թե թմրամոլի կյանք կունենա, ոչ թե անառակ վարք ու բարք կունենա, ոչ թե ամեն օր իր բերանից հայհոյանք կլսվի։ Նայում ես իրենց վարքին կենցաղավարությանը, սրբության նշույլ անգամ չկա, որովհետև այդ իբրև թե սուրբը իրենց ներշնչել է, որ դու այսպես էլ լավ վիճակում ես, որովհետև տանդ սուրբ ունես, կեր խմիր, ուրախ եղիր, հայհոյելով մանարի, անառակություն արա, հարբեցողություն արա, թմրամոլություն արա, մեկ էլ լավ է, սուրբ ունես տանը։ Սա քրիստոնեության հետ ոչ մի աղերս չունի, քրիստոնեության հետ ոչ մի կապ չունի։ Եվ հենց սրանից էլ օգտվում են աղանդավորները, հենց ասում են, «Էս չեն ձեր առաքելական հավատացյալները»։ Սրանք չեն ձեր առաքելական հավատացյալները։ Ասում են, «Տանը սուրբ ունենք, բայց սա որը խմած է, հարբած է, ամբողջ օրը հայհոյում է, անարակ վարք ու բարք ունի, եկեղեցի մի անգամ մտած չկա»։ Ուրեմն ավելի լավ է սուրբը սրդում ունենալ, մտքում ունենալ, հոգում ունենալ, քան թե մի անգյունում ունենալ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, սրբազան հայր, ինչպես միշտ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ տեղեկացնեմ, որ կարող եք այցելել www.tsai.am ինտերնետային կայք և դիտել մեր հաղորդումները։ Աստված օգնական, սրբազան հայր։ Աստված պահապան։